Այս կարող եմ հենց սկսել ամփոփիչ ելույթիցս։ Այստեղ պարոն Վարդևանյանը իր առաջարկի համար 3 հիմնավորում բերեց եւ ամենաշատը հիմնականում, այսպես ասեմ, շեշտադրումը արվում էր ԵԱՏՄ-ի կանոնակարգի անհամապատասխանության եւ բացօթյա տարածքների վրա շեշտադրումը։ Հիմա եթե ԵԱՏՄ-ը եկեք մի հատ կողքից իրավիճակին նայենք, հա, եթե այդ կարգավորումների հետ կա անհամապատասխանություն, ապա ամենա շահագրգիր կողմը, ով պետքա դրանով մտահոգված լիներ, դա նախարարությունը պիտի լիներ, որովհետև ի վերջո, եթե այդ անհամապատասխանությունը կա եւ տնտեսվարողը վաղը մյուս օր, այսպես ասած, դիմելու է դատական համակարգին, նախարարությունն է այն մյուս կողմը, ով պատասխանատալու դրա համար։ Հետևաբար տնտեսվարողը չի պատասխանատալու, պատասխանատալու է նախարարությունը։ Տիկին Նանուշյանը շատ մանրակրկիտ բացատրեց, որ չկա այդտեղ հակասություն, որ եթե փոխարինիչները, ծխախոտային փոխարինիչները չեն կանոնակարգված, առանձին չունեն կանոնակարգում ԵԱՏՄ կարգավորումներում, հետևաբար մենք կարող ենք դա կանոնակարգել ըստ մեր ազգային օրենսդրության։ Չեմ հասկանում, այստեղ ինչն է խնդիրը։ Հետևաբար կարծում եմ, որ այս հարցը այստեղից դուրս է գալիս։ Ասեմ ավելին, մենք խառնում ենք երկու տարբեր բան՝ բացօթյան տարածքներում ծխելու հարցը, խառնում ենք, թե բա ԵԱՏՄ-ի հետ կարգավորումներում կա անհամապատասխանություն, թե չկա։ Բացօթյան լրիվ այլ հարց է, կարգավորումներում կա անհամապատասխանություն, թե չէ, այլ հարց է, եւ ես չստացա հստակ պատասխան, որովհետև դա երկու հակասող բան է։ Երբ մենք ասում ենք թող համապատասխանությունը լինի ԵԱՏՄ-ին, այսինքն մենք դա թողում ենք ինչ-որ մի հատ sense ժամանակի վրա, եւ չենք ասում արդյոք այդ փոխարինիչը պատրաստ ենք հենց այսօրվանից ընդունել, որ ինքը դա ասում ենք ծխախոտի արտադրատեսակին։ Հետևաբար ես կարծում եմ, պարոն Թորոսյան մի հատ ճիշտ բան է ասում, ասում է, եթե մենք արել ենք այս աշխատանքը, նույնը բացօթյա տարածքների համար, հա, շեշտադրում ենք դնում այդտեղ, բայց տակից այդ ԵԱՏՄ-ն ասենց սողողալով գալիս է, իրական ԵԱՏՄ-ի հետ խնդիր չկա, բացօթյայի մասով խնդրեմ, կարող եք առանձին ինչ-որ քննարկում կազմակերպել, այսօր վերելվել է նախագիծ ընդամենը որոշ փոխարինիչների որպես ծխախոտի դասակարգում մցնելու հարցը, ամենապարզ բանն է բերվել, դրա համար ես կարծում եմ, որ պետք է այս հարցը հենց ասենց լուծվի, այսինքն այս նախագիծը պետք է ընդունվի, եթե այլ ինչ-որ բաներ կան այս բացօթյայի հետ կապված, մասնագիտական գործունեություն իրականացնողների հետ կապված, խնդրեմ առանձին նախաձեռնություն կարել լինի, շնորհակալություն։ Այլ մտքեր։ Ամեն դեպքում, որ ասում է բերվել է այդ լուծումը, որ այդ բան, այդ լուծումն էլ խնդրահարույց է, այսինքն այն ձևակերպումը, որ բերվել է, այդ նպատակը չի լուծում, էդ էլ բերեք փաստ ենք, էլի, հիմա գոն, բայց չի լուծում, որովհետև հիմա հենց նոր քիչ առաջ առաջարկ եղավ, նաև ձեր խմբակցության պատգամավորի կողմից առաջարկ եղավ, որ այդտեղ այս փոփոխությունը ամեն դեպքում պետք է լինի, պին լուծում, չգիտեմ ես ինչ, եւ ստեղ էլի լրացուցիչ քննարկումների խնդիր կա, ի վերջո լավ ձեր նախագիծը, որ ունեք հիմա ձեր ձեռքի տակ, եւ ԵԱՏՄ-ին ինչ-որ փորձաքննություն բան անցել է կամ իրանց այդ տեքստը ուղարկվել է, տեսակետ կա, չկա, այս նորը, որ բերում եք նաև, էլի, որ հիմա առաջարկում եք, այնտեղ, այսինքն այդ ընթացակարգեր կար, էլի, որ կարելի էր համաձայնեցած լիներ, չկա նման բան, այսինքն տեսակետ, այնտեղ փորձագիտական կարծիքի ուղարկված լիներ, եւ չեմ ասում պաշտոնապես, եւ վերջապես ինստիտուտ է, էլի, հիմա խնդրեինք նամակով, օրինակ, որ գրեինք նամակով, խնդրեինք մի հատ կարծիք տային այսինչի վերաբերյալ, չեմ կարծում կմերժեին, էդ էլ կարանք անենք, էդ էլ ունենանք, որ գիտեք էսի, որ տենց իրարամեջ բաներ չլինի, ի վերջո լավ, եթե հարցը ստեղենա, որ չէ, պարտադիր էս պտինի, ձեր բերած լուծումը, տիկին Նանուշյան, ձեր բերած լուծումը, այն ինչ-որ բերելեք, եթե օրինակ մի պակ առավարության առաջարկներ առանց քննարկման քվեարկվեր մի անգամից երկու անգամ քվեարկվեր եւ ընդունվեր դառնար օրենք, եւ պարզ դարձավ արդեն, որ խնդրահարույց է, էլի, դե ձևակերպումների իմաստով ես էլ իմ ելույթում ասեցի, որ այն ձևակերպումները, որ դուք բերեցիք, էստեղ էլ հնչեց այդ կարծիքը, ուրախանում եք ինչի համար, հա, շնորհակալություն, չէ, բայց ես եմ առաջադրում, ձեր կողքը նստած ձեր գործընկերը նոր առաջարկ արեց ձևակերպման գնաց, եւ իրավացիորեն ես էլ իր այդ համաձայնվեցի, հիմա ի՞նչ անեմ, որովհետեւ ես էլ եմ այդ խնդիրը տենում, լավ, մարդկանց է վերաբերվում, ժողովուրդ կարգավորումա, բան տենց այն չի, որ ես ձևակերպում եմ, ուրեմն եթե մենք ձևակերպում ենք ու տենց ենք հասկանում, պրակտիկայի մեջ չի նշանակում, որ տենց է, նե խորը մասնագիտական հարց է,
Հիմա այդ լուծումն է լուծում չի, էլի։ Սենց ոտի վրա անելով, չգիտեմ, ես էլ եմ նպատակը կարևորում եւ ես ունեմ այդ մտավախությունը, որ խնդրահարույց լուծումներով, եթե գնում ենք սենց բան, հա, արմատական նաեւ փոփոխություններով նպատակին հասնելու ճանապարհով, այդ խնդրահարույց լուծումները հարվածելու են առաջին հերթին հենց նպատակին, որտեվ սա պետք է հանրային ընկալման լինի։ Ասացինք, այսքան որ քննարկում ենք, որ ինչի մասին դա դիգնաշան դու գեզրափակի ջելու